Հիմնական խնդիրը, որ այս պահին գոյություն ունի, դա այն է, որ ոչ կանոնավոր ուղևորը փոխադրումները գրեթե չեն վերահսկվում պետության կողմից։ Մասնավորապես գործող օրենքի մեջ համապատասխան կարգավորումների այս ոլորտի վերաբերյալ, հա, զգալի մասը վերաբերում է կանոնավոր ուղևորը փոխադրումներին։ Դամենը, թե կարելի ասել, մի հատ հոդված է, որ ամբողջությամբ նվիրված է ոչ կանոնավոր ավտոբուսի միջոցով իրագործվող ոչ կանոնավոր ուղևորափոխադրումներին, և այնտեղ նախատեսված է հստակ, որ ըստ էության փոխադրողը ինքն է որոշում, թե ինչ երթուղիով պետք է իրագործվի փոխադրումը, ինչ չվածուցակով, արագությունը էլի փոխադրողն է որոշում, կախված կլիմայական պայմաններից։ Դա խնդիր է, որովհետև համատության համար կանոնավոր ուղևորափոխադրումների դեպքում անցկացվում է մրցույթ, և կախված դրանից, թե ինչ վարչական շրջանում է իրագործվելու փոխադրումը, ասենք եթե համայնքում, համայնքի ղեկավարն անցկացնում, եթե մարզի ներսում, մարզպետը, եթե միջմարզայինը, արդեն կառավարության լիազորված մարմինը, մասնավորապես տրանսպորտային վարչությունը, տեսչությունը, ներողություն։ Եվ արդյունքում ստացվում է, որ ով մրցույթին մասնակցում է, պետք է բավար մասնակցում է, ինքը փորձում է, նպատակ ունի բավարարել մրցույթի ընթացքում ներկայացված առաջադրված պահանջներին, և եթե համապատասխանի մրցույթը կհաղթի, հետագայում էլ, եթե այդ պահանջներից շեղումներ թույլ տրվեն, ընդհանուր, ասենց կոպիտ ասած, ստացվում է, որ ինքը կզրկվի երթուղին սպասարկելու իրավունքից։ Եվ հենց այս մեխանիզմի շրջանակում էլ կարանք ասենք, որ վերահսկելությունը ապահովում է կանոնավոր փոխադրումների։ Իսկ ոչ կանոնավորի դեպքում ստացվում է, քանի որ երթուղին ինքն է որոշում, փոխադրողը, էլ նրան չի տրվում որևիցե սպասարկելու իրավունք, որ հետագայումն էլ նա վախենա, որ այդ սպասարկելու իրավունքից կզրկվի։ Օրինակի համար, եթե ինչ-որ վթար տեղի ունենա, որը պայմանավորված լինի ոչ հետևողական վերաբերմունքով, ոչ բարեխիղճ վերաբերմունքով, սեփական ծառայությանը, հա, մատուցվող սեփական աշխատանքին, չկա որևիցե հիմա մեխանիզմ, որ ասենք, որ այ, օրինակ, այս վարորդը, այս փոխադրողը կզրկվի իրավունքից, ոչ կանոնավոր փոխադրում իրագործելու։ Այնպիսի մեխանիզմ ես նկատում եմ, որը որ արկա է կանոնավոր փոխադրման դեպքում։ Եվ մի հատ էլ խնդիր կա, մասնավորապես միջպետական, ուրեմն ուղևորը փոխադրումներին դա վերաբերում։ Նայեք, քանի որ երկու պետությունների միջև ուղևորը փոխադրումը տեղի ունենում միջպետականի դեպքում, հա, կարա օրինակ լինի կաբոտաժ, որը ինչ այն ես ներկայացնում, Հայաստանի Հանրապետություն չհաշվարված տրանսպորտային միջոցով մուտք են գործում Հայաստանի Հանրապետություն, փոխադրում են իրագործում։ Հետագայում հետադարձի ճանապարհին A կետից B կետ Հայաստանի տարածքում կատարում են ուղևորը փոխադրում, օրինակ։ Դա չպետք է թույլատրվի, դա էլ է խնդիր։ Կամ լինում են դեպքեր, երբ որ տեսնում ես, որ փաստացի ոչ կանոնավոր ուղևորափոխադրում իրագործող կազմակերպությունը իր ծառայությունը այնպես է մատուցում, որ հատկանիշներով նման է կանոնավորին։ Օրինակ, հիմնական տարբերությունը կանոնավորի ոչ կանոնավորին այն է, որ ոչ կանոնավորի դեպքում մի խումբ, ուրեմն, ծառայությունից օգտվող անձինք, հաճախորդներ, օրինակ ավտոբուսի մեջ նստում են ու տեղափոխվում են A կետից B կետ, բայց ճանապարհին նոր ուղևոր չի վերցնում փոխադրողը, ինքը հասցնում է նույն խումբ ուղևորներին վերջնակետը պետությունից դուրս, հա, և հետագայում ինչ է կատարում, ինքը պետք է էլի մի խումբ վերցնի ու հետ բերի գործող օրենքներով, բայց գործնականում փաստացի հնարավոր է այնպիսի իրավիճակ լինի, որ ճանապարհից ինչ-որ նոր ուղևոր վերցնեն, ու դա դարձալ պետք է վերահսկել։ Դա իհարկե խախտում է գործող օրենքով, դա չի թույլատրվում, բայց հնարավոր է, որ այդպես դեպքեր գրանցվեն։ Դա նույնպես խնդիր է, այսինքն վերահսկելիության մեջ է ամբողջ խնդիրը։ Երկրորդ հարցը վերաբերում է հետևելին, արդյոք այդ խնդիրները ցակեն օրենսդրության պատճառով, ոնց հասկանում են ձեր առաջին պատասխանից, մի մաս օրենսդրության, մյուսը վերահսկողության պատճառով։ Դե օրենսդրության հիմնականում, որովհետև օրենսդրությամբ բավարար մեխանիզմներ չկան նախատեսված վերահսկելու համար այս ոլորտը, և դա յոգ խնդիր է, համապայն պետք է ցանկացած ոլորտում լինեն համապատասխան մեխանիզմներ։
դեռևս անցած տարի, երբ Ռուսաստանը պետքին վթար տեղ ունեցավ, թե չեմ սխալվում Տուրանքաբաքում, էլի կառավարությունը ներկայացրեց փոփոխությունների նախագիծ, որը վերաբերում է ավտոմոբիլային տրանսպորտի մասին օրենքին։ Ու այս նախագիծը առաջին ընթերցումը անցել է, բայց առ այսօր չի ընդունվել։ Արդյոք ծանոթ նախագծեն, արդյոք ձեր բարձրաձայնեց խնդիրները նախագիծը լուծում է։ Լուծումը մեծամասամբ իհարկե կա, այս պահին նախագիծ, որ օրակարգի մեջ ազգային ժողովի, այո, ու նախագծով ինչ է նախատեսվում, մասնավորապես տախոգրաֆի գաղափարն է ներմուծվում օրենսդրության մեջ, օրենքի մեջ, ինչ այն ներկայացնում տախոգրաֆը, դա մի հատ սարք է, որը ընդհանուր, եթե նորոշենք, վերահսկում է վարորդի աշխատաժամանակը։ Հիմնական ինչ ենք լսում լուրերից, որ վթարը հնարավոր է, որ պայմանավորված էր նրանով, որ վարորդը քնել էր։ Ինչը կարա իր հերթին պայմանավորված լինել նրանով, որ վարորդը գերծանրաբեռնված էր, այսինքն մի ուղղությամբ իրագործելով փոխադրումը առանց որևիցե ուրեմն հանգստի, միանգամից նոր ուղևորները վերցնում ու վերադառնում է Հայաստանի Հանրապետություն։ Կամ միևնույն երթուղու վրա, որովից է հանգստի նպատակով, որովից է դադարներ չի ունենում և անընդհատ անմեջ ստացվում է, որ աշխատում է։ Իսկ տախոգրաֆը հենց դա է վերահսկում, թե օրվա կտրվածքով վարորդը ինչքան է քշել։ Եվ գոյություն ունի այս պայդրությամբ նաև ենթաօրենսդրական կարգավորում տախոգրաֆի մասով, վերաբերում է տախոգրաֆի քարտերի տրամադրման կարգին, բայց ստացվում է, որ օրենքում համապատասխան փոփոխությունը պետք է կատարվի։ Այսինքն, ինչ է այդ փոփոխությունը իրենց ներկայացնում, որ տախոգրաֆները դառնում են պարտադիր միջպետական ուղևորափոխադրումների դեպքում։ Ինչու միջպետական, որովհետև միջպետականի դեպքում է ենթադրվում, որ նույն դա ակնհայտ է, որ երկար է երթուղին և վարորդը միալար, եթե միալար աշխատի, երկար կաշխատի, անհրաժեշտ է, որպեսզի դադարներ ունենա։ Եվ վերահսկողությունը դրված է տախոգրաֆի հետ կապված կարգավորումները խախտելու համար, պատասխանատվությունը իրագործում է, այդ ոլորտի նկատմամբ վերահսկողությունը դրված է տրանսպորտային տեսչության վրա։ Ինչպես է դրված, դա նույնպես նախագծի մեջ է, նախագծային փաթեթի մեջ է, միայն այս օրենքում չի փոփոխությունը նախատեսվում իրագործել, նաև կա նախագիծ վարչական իրավախախտումների վերաբերյալ, որոնց գրքում փոփոխություն կատարելու վերաբերյալ, և փոփոխությունները վերաբերում են հենց կապված են այս ոլորտում կատարվող փոփոխությունների հետ, մասնավորապես օրենսդիրը տալով նոր, օրենսդիրը ճիշտ չէ, հեղինակը նախագծի, հա, տալով առաջարկներ, ավելի խստացնելու, ավելի պահանջները շատացնելու տվյալ ծառայություն իրագործողների նկատմամբ, հա, այդպիսի առաջարկներ այդ ամենի վերաբերյալ տալով, միևնույն ժամանակ նախագծի հեղինակը զուգահեռ փոփոխությունները առաջարկում, ստացվում է վարչական իրավախախտումների դաշտում և նոր հոդվածներ են ավելանում վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի մեջ, որոնք որ պատասխանություն են նախատեսում հենց այս առաջարկվող փոփոխություններով նախատեսված պահանջները խախտելու համար։ Մյուս կարևոր փոփոխությունը այն է, ձեր ասած օրենքի մեջ, որ եթե այս պահին, պատկերացնենք հիմա ինչպես է կատարվում, ներկայացնեմ ձեզ, այս պահին բուժ զննումը ամենօրյա վարորդների վերաբերումը դարձալ կանոնավոր ուղևորափոխադրումներին։ Փոխադրողը, որը որ մրցույթին մասնակցել է ու շահել է մրցույթը, պարտավոր է ամենօր ապահովել իր վարորդի բուժ զննումը։ Նույնը չկա նախատեսված ոչ կանոնավորի համար։ Եվ առաջարկվող փոփոխությամբ նախատեսվում է, որ բուժ զննումը պետք է իրագործվի ավտոկայարանային գործունեություն իրականացնող կազմակերպություններում։ Իր հերթին ավտոկայարանային գործունեության նկատմամբ վերահսկողությունը դարձյալ դրված է տրանսպորտային տեսչության վրա։ Եվ գործող կարգավորումների համաձայն, գործող ավտոկայարանային գործունեություն իրականացնող կազմակերպությունները պետք է ունեն համապատասխան հարմարություններ բուժ զննում իրագործելու համար, ավտոբուսների կայանման, պահպանման համար, տեղ զննման համար, տեղ սպասարկման համար։ Եվ ստացվում է ինչ, որ գործնականում ինչ տեղի կունենա, փոխադրողները ստիպված կլինեն կնքել պայմանագրեր,
ավտոկայարանային գործնություն իրականացնող հաստատությունների հետ, որով որ կիրագործվի իրենց վարորդների բուժզնումը, կամ առնվազն այլ կարգավորման առարկա կունենան հարակից, բայց կվերաբերի դարձյալ բուժզնմանը, որտեղ օրենքով առաջարկվող օրենքի փոփոխության նախագծով ասում է, որ պետք է բուժզնումը իրագործվի վարորդների ավտոկայարանային գործնություն իրականացնող կազմակերպություններում, խոսքը ինչպես հասկանալի է կոնտեքստից, ոչ կանոնավոր ուղևոր փոխադրումներին է վերաբերում ու դարձյալ միջպետական։ Եվ նաև նախատեսված է շատ կարևոր փոփոխություն, որ պետք է սկսվեն երթուղիները ավտոկայարաններից։ Հիմա օրինակ ինչպես է գործնականում, ավտոկայարանից հնարավոր է չլինի երթուղու սկիզբը, չէ՞։ Ինչ-որտեղ, նույնիսկ դեպքա լինում, որ շենքի բակում մեքենան կանգնած է, ուղևորները մոտենում են և նստելով ավտոբուսը շարժվում են առաջ Հայաստանից դուրս, բայց չէ, պետք է լինի ավտոկայարանից այս փոփոխության։ Շատ լավ, շնորհակալ եմ, փորձենք մի հատ ընդհանրական ընթանացնել ու հասկանանք, թե դուք ինչ լուծումներ եք առաջարկում։ Գիտեք, ես ինչ էլ հիմա առաջարկեմ, ըստ էության գալու է և վերաբերելու է առաջարկող փոփոխություններին իմ առաջարկը, ընդհանուր վերցրած, բայց եթե ես ի վերջո ներկայացնեմ առաջարկի էությունը ինչն է, ընդհանուր վերցրած դա վերահսկողության ապահովումն է, որովհետև անպայման պետք է ոչ կանոնավոր ուղևորը փոխադրումը համապատասխան տեսչության լինի, վարչության լինի, կապ չունի ինչ մարմնի կողմից, հա, ինչ դիրք կզբաղեցնի այդ մարմինը գործադիր իշխանության համակարգում, կարևորը որ մի հատ մարմին լինի, որով որ վերահսկի ես բնագավառը, ինչը մինչև հիմա բացակայում էր ու դա շատ վտանգավոր է, որովհետև սա վերաբերում է ոչ թե սովորական ուրեմն տրանսպորտային գործունեությանը, օրինակ բեռնափոխադրմանը, այլ վերաբերում է մարդկանց փոխադրմանը, այսինքն այո, կարանք ասենք, որ օրինակ բեռնափոխադրումների բնագավառը նույնպես այդքան կարգավորված չի, բայց այդ բնագավառի համեմատ այս բնագավառը շատ ավելի առաջնային կարևորություն ունի